Akçalan, Akçalan tam. Hingerov Tarım, Uraman, Dışarılarken, Batman, Kino. Hüksatyon Trafi, Sibor, Parbetsiyov, Kıberçanar, İntiyamar, Hingerov Tarım, Batman, Kino. Kazar, Parbetsi, Vor, Hingerov Tarım, Verçavobutyan, Kirke Betke Karadılla, Hayot, Bakmışun, Anlinda. Բայց մեր քրագանության մեջ անշուշտ կխոսքան երկու ուրիշ անուններ Եղիշե, Պարտմիջ և Մովսես Խորենացի, որոնք ինչպես կսեն վեճի նյութ են, քանի որ անոնց ծննդյան, մահվան, ընտարավես ապրած ժամանակը այդպես է։ Ավելի ճիշտ ասենք, անոնց ապրած ժամանակը իրենց գրքերում մեջ կհայտնվի իբր 5-րդ տարու շրջան, բայց 19-րդ տարում, 20-րդ տարում այս գործերը կնկատվին ավելի ուշ կրված։ Ուրեմն տվականներում և գործերում կոնտեստացիոն ժամանակներում անորոշություն մտա և ուրեմն Եղիշեն ընդարաբես հիմա կնկատվի 7-րդ տարու պատմիջ։ Մովսես Խորենացին դագավին կվտլի 7-ը, 8-ը, 9-ը հաստնոքը։ Անշուշտ միշտ պետք է գիտնան, որ խնդիրը կվերաբերի տեքստին, որ մեզի հասած է։ Այսինքն, երբ որ լսենք, որ Մովսես Խորենացին 5-րդ տարու հեղինակ չէ, ասել ուզենք, որ տեքստը, որ մեզի հասած է, իր մեջ կան ունի բաներ, որոնք 5-րդ տարու չեն, այլ վերջը եղած է, ուրեմն այդ տեքստին, քանի որ տեքստի մեջ հետակա բաներ կան, հետակա ասել է վերջի հետով, ուրեմն այդ տեքստը այնպես ինչպես որ է 5-րդ տարու տեքստ չէ։ Հիմա ասոր թիմացը կամ մարդիկ, որոնք կսեն, այո, տեքստը այնպես ինչպես որ է 5-րդ տարու չէ, բայց մեջը մտուցած են ավելի ուշ բաներ, ինչ-որ տեքստերը մեգը կամ քանի մողոքի, տեքստերը ուչ փոխփոխություններ է ասել կամ ավիճը մտցուցած է։ Օրինակ Խորենացի բարակային կսեն, որ Խորենացի տեքստին տեքստը կործած էին դպրոցներում է վաճառաններում, բան բանկերում է և իբր Բաքմության հիմք և հավանաբար Բաքմության ուսուցիչները տեքստերում մեջը բաներ մտցուցած են։ Ասի ես ձեզի կուզկիշմը բացատրական գերբով ուսեմ, որ փոփոխություններու ծևերը մեկը այս է, երբ որ ինտերպոլացիոն ուսեմ ֆրանսերենով, ինտերպոլացիոններ գնան, ինչ որ գսեն, ընդմիջարկումներ ուսեն տեքստը գմացնեն, կամ վարժապետմը կփոխե տեքստը։ Հիմա բայց շատ հայտնի չեն ադոնք, շատ հայտնի չեն, ադոնք որպեսի գիտնան, որ ինչ փոխված է, երբ փոխված է, լավ պիտի լար, եթե ունենայինք մենք տեքստերում դարպես տեսակներ, չէ, եթե մենք ունենային Եղիշեի տեքստման, որ ու մենք փոփոխությունները չլայնում, բարձ է, որ
կնայն կտնալ, որ պրոպողություններ հետո երբեղաց է, կյան կնայն հալել մեն չէ, բայդ ադամ տեկս չի գա, երիշեն տեկստը ին է, տասնի էգրոր տարում է, հին տեկստ մնեմ մյուստեմում պաղտադմանդ, խորելացի ին տեկստերը պոլորո հիմնվելով ասել, որ մեկը երկու տալ հինգերորդ տալույա, ամրբարը կալիք, բայդ ասի չի նշանագեր, որ կիրքեր հետակը կրագան չվի, կնասել, ուրան այս դատասյոնի խնդիրները, թիլոլոժիկ խնդիրները, երբ որ մենք գմործն են կիրքերնում իրագան նշանագությունը, նշանակությունը, սինիվիկասյունը, պողտեն, դարողությունը, ատորա մարեք, որ ամբայման թիլոլոժիկ մոտեցումը, ճիշտ մոտեցում մջը, ես թիլոլոժիկ մոտեցումները կտել ատրեմ, բարձվեց, որպեսի գիտնակ, թե խնդիր գա, պայց ուրեմ, նախ երիշեն կիրկը, երիշեն բատմիչ կսեն երկրը, էլիզեն, երիշեն բատմիչ, իր կիրկը հայոց բատմություն չէ, խորակիր այդպես չէ, խորակիրը ստսե վասըմ վարտանամ, այսինքն վարտանի մասին, և հայոց բադերազնի, վասըմ Վասըն բարտանա, բարտանա ժենիտիվ տարդիվը չէ, Վասըն բարտանա բարտանի մասին և հայոց բադերազմին։ Այս կիրկի անումն է։ Ուրեմն, իր կիրքին բանաց է, ինչ որ գա իր կիրքին մեջ, իր մասին, ինքը զևոր, ինքը ագանադես է ձեպքերում, թեպքերը ինչի վերապերին, ասենք, հապ, պագակից մա դամ, երիշեին ամենեին հին ծերակիրը 1130 է, 1130 ուրեմ գրեսնեք, պավական հին է, նախկինն է ու միշտեղում պաղտարմով։ Ուրեմն, կիրկը գգոչվի Վասըմ բարտանա և հայոց բադերազմին և կվերապերի ինչի կլխավոր բատմությունն է, բարտանա բադերազմն է, բարտան սպանամետ Մամիգոնյան և բայքարը, որ է Հավարսիքներում և հայերում միջև, 451, այդպես, գրնան գսել, որ պատմությունը սերտա, 440 է, 460, այս է պանը իր շորջանը, կարի որ բատանան պատերազմը տեղի ունենա 451 մայցին, ուրեմը, այս է կիրկը մեկ շրջանի, մեկ մաս ժամանագին վրայը, 25 տարվան բատմություն ունեն, և ոչ հայոց բատմություն մա, և գվերապետ մեկ հոգիի, և անոր գրած առած պատերազմին, հետևապար ինչ որ գսե, ինք գսե, որ ինք տեսած է ագանադես է տեպքեր, թե մուա օգյուլ է ագանադես։ Եվ այդ շրջանի Պասկաստանի արկան տակավորը հազգերբն է, հազգերբ դու, հազգերբ
2. Հազգել 2-ն, ուրեմն 20 տարի տակավոր է ղանձե Բարսկաստանի, 438, 458. Ուրեմն, հազգերտի տակավորության դահիները ծանոտ են իպր հալածանքի դարիներ, հալածանք պերսեկություն։ Եվ ուրեմն, ինք գրսե, որ այդ հալածանքներում ադեն, գրսե, ես ինքս անձամբ այդ պաներում հանդի բեծա, դեսա, դեսի, լվա, լվա ասել է լսեցի, ոչ թե լվա ասել, լսեցի ասել է, գսեք լսեցի ծայնը անոր, ծայնը խոսած ադել, ուրեմն խոսողը, քրողը գներգայացնեն, գսեք լվա ծայն պարպարով, հանտկնապար խոսելով, այսինքն լսեցի, հազգերտին հանդուկն խոսած ադենը։ Հետ է բապար ագրադես ասել, եպ որ ինկը լսած է, ուրեմն իր և հազգերտին չիչև միջտով չիկա։ Հետ է բապար արխի դոքյումոն իմ ասին չիկը դարխոցվի, կարի որ հիրկը ինկը գներգայալնայ իպր արդեն կրված վաբեր տաքրություն կամ կրետը բիլիսեի վգայություն, ագանադեսի կրազվին մենք կրածը մենք կգոչեն վգայություն։ Եր ինկ արդեն գսել, պանիմ, կիրկը ունի ասկիսպը, իչպոր դսենք, ընձայագան, ընձայագան ասել է դիկաս, դիկաս, երգար է։ Գիտեք որ ընձա ինչ ասել է, ընձա, ընկե դում, դում, նվեր, ընձա ասել է նվեր, այդ նա եր գնոչ անում է, ընձա, ընձայագան, ընձայագանը տեքստն է, որ կտրվեր, այդ պարակային թրված է, երբե մուն գրնա բարձապես, մեկ ումա անունը թրված, որ նաքի որ գսեմ այս կիրկը գծոնեմ անժողովորդին, ասի ընձայագանը, բայց հոս երկշեի ընձայագանը երկա տեկստ բնեի, այսինքն կոնե ասկիսպին կիչմա հարաճապան է, եվ այս հարաճապանի մեջ ինք գսեմ, որ այս պոլորը ինք կրազեր մենք, մենք իսկ մենք ագանադես լինելով, մենք ագանադես ըլլալով, ուրեմն կիրքին հեղինակը ագանադես մնեն, հետևաբար վգայություն մնեն, որ մեզի կուզավ, աշուշտ վգայություն պարը չի կործած էր, կարի որ ագանադես, որդեպ պատմիչին համար ագանադես, մենք մեզի համար իմա վգայել և ագանադես ըլլալ, նույնին գուկա։ Այդ ժամանակ ուշատ պետք է լան, հայերենը արդեն ունի երկու պար, ինչ կվերապերի վգայի տիրքին։ Երկա օրինակ վգա, որը կվերապերի, որ հայերեն պարն է, վգա, որ կվերապերի, որ ուտեն ուանն է, ինչպես որ վգան է, թադարանին մեջ, ինչպես որ պայցմանապատ այս վգաները կվերապերի գնամտարկման է մաղթիր, մաղթիրն է, ան որ իրենց հաբատ հաստադելու համար պատրաստ են իրենց մարմինով ստորակրելու, այսինքն արյունով ստորակրելու, ուրեմն, վգան հայերենով ճիշտ երկրորդ պարմը գա մարդիրոս, մարդիրոս, որը ունարեն չէ, մարդիրոս, մարդիրոս, ունարեն պարը,
Ուրեմն մենք ունենք երկու բար։ Մարտիրոսը հիմա քվա իրենի մեջ մենք կգործածենք ճիշտ այդ հիմն իմաստով, երբ որ հունարենի մեջ կվերապերեն խնդիր այն սուրբերին, որոնք իրենց կյանքը զոհեին քրիստոնեության, ինչպես Գրիգոր Լուսավորիչը մարտիրոս մներ։ Բայց հինելու նամար անիկա բգայալ էր, այսին բգայ եր, մարտիրոս նույն նշանակությունը ունեին։ Հիմա մեզի համար վգան այլևս միայն աշխարհական իմաստ ունի։ Օրինակ 1900 դեպքերում 15-ի դեպքերում նարիտով, երբ որ մենք կգրե իրապրացները, ագանադես է, քանի որ ինք տեսակ է, եվ մնամատ իրեն պատահած են, ուրեմն ինքը վգայի է լման։ Եթե չարչարված է և մերած է, այդ պարակային մենք կրնանք մեկ դուրս են, կսենք, որ նահադակ եղած են, նահադակ նույն բանին լեքսիքի կբարձկանի, նահադակվի լսել է մերնի բանի բամբարդում կոս, վասըն հավատքի, վասըն աստուծո պարքին և այդ պարակային նահադակվի նկոզայք և այդ պարակային կարնա մարդիրոս։ Որեն երկու պարերը հին ժամանակ կործացվեին, որնակ կա կիրկմա, որդը կոչվի վգայք արևելից, այսին արևելքի վգաները, և հավանապար երիշեն այդ կիրկը ուներ ձերքին տակ, և այդ վգաները, այդ մարդաները, մարդիրոսները, այն գրերական ներմենին, որոնք հազ 451-ին ակսորվեցան Պարսկաստան։ Եվ ուրեման տաղաբեցան, չարչարվեցան մերան։ Եվ ուրեման համոնց բասին այսպես սուրպերում գյանքին կիրկ մնեն։ Ուրեման երջշեն ինսին կներգայացնեն, իպր ագանադեսմը թեպքերում։ Ուրեման և գիտենք, որ պետք է ասել, ով իրեն մեղ ընտրավ որ կրե, պատմությունը չէ, պատվիրադում։ Կոմոդիտեն, ինքը գուդա Թավիթ Մամիգոնյան երեց, և քիրկը ուրաման կրած է երեց, երեցը ծել է պխել։ Եվ հաճախ գսեն դան երեց, եվ որոնակ մեծ ընտանիք մա, մեծ ընտանիքներում գսեին դուն, դան, որոնակ Մամիգոնյանները մեծ դուն էին, ինչ-որ մենք գսենք Քերտաստան, չէ, և ուրեմն մեծ դուները ունեին իրենց գանաները, ատոր համար գսեն դան երեց, ուրեմն դան Մամիգոնյան, ուրեմն այդ երեցը Մամիգոնյաններու Թավիթ Մամիգոնյան երեցն է։ Ուրեմն երիշե են խնդրած է, որ կրե պատմությունը։ Պարտանինին չգլմա Թավիթը։ Ինչպես? Պարտանինին չգլմա Թավիթը։ Նրժ խոա։ Մամիգոնյան են ամեն կնարը, ըստ երևույթին։ Մամիգոնյան են, ուրեմն Մամիգոնյան ընտանիք կա, որ շոր Քերտաստան մնե, նախարարություն մնե, չէ։ Ուրեմն շատ թյուրին պիտի ըզար Թավիթին, եթե գիտնայինք ով է այս Թավիթը։ Դժպախ կպար այս Թավիթին ճիշտ ինքնությունը չեն գիտեր։ Ինչ որ գերիշեն գսե Թավիթին մասին, գիտեն, գսե որ անդիկա քաչ է և մեծ գիտություն ունի Աստուծո, այսինքն թե հավատացյալ է և թե հավասարնային քիչմա աստվածապան, քանի որ գսե մեծ իգիտության Աստուծո, գրան դոն լու սավուա դիվա դու դյուր,
այսինքն նշանակ է, որ ինքը վարտապետ է, կամ գրեական, և անոր խնդրանքով է, որ կրած է, և այդ ընձայականի մեջ քիրքին ամփոփում է ուտա, ինչպես որ պատմիչմա սովորաբար գնենք, և գներգայացնե քիրքի իբր 7 մասերով քիրքման։ Ուրեմն 7 մասերով քիրքման, շատ լոժիկ կերպով կազմակերպված, մեկումը կողմ է, որ կսե ինքը ագանադես է, և անշուշտ ասոր վրա տեղեքի պաներ շինված է ավանդության։ Քանի որ եթե ինքը ագանադես է, երիշեն, ինչ տարի կրնան տան ագանադեսի մանավանդ մեկը, որ քիրք կրելու համար պետք է նաև որոշ հեղինակություն ունենալ։ Եմ դարձրենք 30 տարեկան էր, ուրեմն ինքը հավանաբար ծնած էր 451-ը, եթե 30 տարի առնենք, կամ 25 առնենք, կտեսնեք ինչպես 25-30, եթե կարևոր չէ, գրնածնածը լարդ 425-ի ադենները, կամ 420-ի ադենները, և մերածը ճիշտ չենքիր էր, կսեն, որ մերած է Հարավային Հայաստանի մեջ ռշտունիք, որ թվական չենքիր էր, 70 դվեք, 80 տարեկան դվեք, կսեն, որ իպր ժամ պանաբրածի սուրպմա, որ լերներում մեջ կկաշվեր և ճգնավոր կաբրեր։ Եղմիտ։ Հնդիրան է, որ… Եղմիտ։ Այլ ճգնավոր թել է, այո, անդոր լերները կավարի մեջ կաբրին, կամ երկու-երեք հոգի միասին կաբրին, այդպես առանցին։ Մախնդիրան է, որ նույն շրջանի մասին Ղազար մանքրած էր, չէ, Ղազարին քիրքին մեջկետի մասը կվերապերի վարտանանդ պատերազմին։ Եվ անոր նախընթաց տարիներում, հետո անգե վերջ եգող դեպքերում, հետևաբար մենք ունինք մեկ թեպ և երկու բաթմիչ։ Ով Մյուսեն առաջ կրած է, շատ դժվար գիտնալ, ով Մյուսեն առաջ է, որովհետև երկու կտավ նույն պաները գործած են, նույն դոկումենտները, կամ նույն դեպքերում մասին կխոսին, երկու տալ ծանգերն ուտա անուններու, բայց նույն ծանգերը չէ, նույն անունները չեն երկերում, պետք փոփոխություններ կա։ Բայց ընդհանրապես Եղիշեն կխոսի այն բոլոր բաներում մասին, որում մասին կխոսեր Ղազար։ Հիմա մեզի գսեմ, որ Եղիշեն մասնակցած է կարևոր ժողովիմը, այն ժողովը, որ կկոչվե ուղջի Շահաբիբանի ժողովը։ Շահաբիբանի ժողովը եղած է 444-ին։ 444-ին։ Եվ այդ ժողովին մեջ անուն մգա Եղիշե եպիսկոպոս Ամադունյաց։ Ամադունիները նախարարական ընտանիք բնեին։ Եվ ինչպես ասի, ամեն ընտանիք ուներ իր եպիսկոպոսը, կամ այդ շրջանի եպիսկոպոսը կգոչվի Եղիշե։ Եվ այդ ժողովը այդ ժողով են վերջ,
Եղածը երկրորդ ճողովմը Արդաշադի ճողովը 449-ին Հոնալույա Եղիշե Համադունյա եպիսկոպոսը։ Ուրեմն անոնք որոնք Սենդոր Եղիշե 5-րդ տարու ապրած է այս Եղիշե։ Կոնտիրան է, որ Եղիշե մի քիչ մեջ չսեր, որ ես եպիսկոպոս եմ Համադունյա Եվ մանամատ Եղիշեն չես էր, որ ես մասնակցած եմ Ասինչանի ճողովին։ Հետո բան հատիր մարյանում, անցնենք կիրքին, ինչ կբատմե։ Կիրքը կսկսի բատմել Արշադունյա տակավորության վերջավորություն, այսինքն 428-ն վերջ։ Եվ Բարձիկները կփորձեն Հայաստանի բարձրացնել մասդեականությունը, մազդեիզմը, մասդեականությունը։ Եվ այսօր գլխավոր կորձող անձը թագավոր Հազգետ Եգրոտն է։ Անիկա Հազգետն է, որ կհայտնվի Թերազարիկով և դել մանամանդ Եղիշեինքով, իպր պալածանքները սկսողը։ Եվ որը փոխած է կարելի է սել առաջվան օրենքը, բարձիկները առաջ օրենքն ունեն, երբ որ Հայաստանի դերը երթանա, կրոնական խնդիրերով չէին սպառել։ Հազգետը եղավ այն բարձիկ արքան, որ այս կացությունը ուզեց փոխել իր գայսրության բոլորին բարտադրելով մազդեականությունը։ Այսինքն ինչ որ ասենք մեր լեզվով հիմա օմոժենիզացիոն լովիր, մեկ կրոնքով ինչ որ նորություն է այդ շրջանին, կանի որ գայսրություններ ընդհանրապես կենտատրեն բազմաթիվ ազգություններ մեկ բանի մեջ, մեկ կառույցի մեջ, ինչպես որ Սովետմիությունը իբր գայսրություն է, չէ՞, բազմաթիվ, կսենք բազմաթիվ լեզուներ, բազմաթիվ ուշադրություններ, բայց մեկ պետություն, մեկ պետություն։ Ուրեմն Հազգետը կորոշել ինք իր բոլոր ժողովուրդներում բարտադրել մեկ կրոնք, և ուրեմն երեք ժողովուրդներ կան՝ վրացիները, հայերը և ալանպաները, աղբանները։ Եվ անշուտ առաջին գարկի գուկան հայերը, քանի որ անոնք կներկայացնեն այս երեք ազգերում այդ ժամանակվա իմաստով հիմնական թիմակրական ուժը։ Ուրեմն Անիկա նամակը կգրեք հայերուն, բանջարեցնելով, որ հայերը մասդեականությունը ունենին։ Եվ հայերը կհավատվին, ժողովն են անշուշտ, ասե Արդաշադի ժողովին նյութը 449-ին, և կմերժեն գրոնապոխլը, այսինքն գրոնք պոխլ։ Անշուշտ մինչ այդ, որպեսի հայերուն թիմադրականությունը կոտրեն, Հազգետը նախարարները կհրավիրեն մայրաքաղաք, մայրաքաղաքը դիսպոն, դիսպոն, հայերը դիսպոն կսենատով, դիսպոն, և անդեղ անշուշտ պաներ գլան, խոսակցություններ, քանի որ հայերը մեկ ճակատ չեն կազմել, հայերու մոտ կան Վարդանը, Մամիգոնյանները, կան նաև Սյունի, Սյունյած իշխանը,
Վասակը, որ այդ ժամանակ Հայաստանի իշխանություն ունի իր ձեռքը դրամագծել, Հայաստանի կառավարիչն է։ Միշտեր Վարդանը կնկատվի զորքի ստարաբեդը։ Ուրեմն հայկական ճակատը միավորված ճակատը չէ։ Ուրեմն Բարսկաստանի մեջ հայ իր նախարարներուն փորձեն պարտադրել կրոնապոխությունը, քանի որ խորքի մեջ կամ գրգապող կլա կամ ակսորի մի երկնա։ Ուրեմն ինչ որ գսեն հայերը, նախարարները արերես կրոն կպոխեն, այսինքն կրոնապոխությունը դեղի գունենա և գվերատարնամ Հայաստան։ Ասոնդ մեջ են անշուշ Վարդանը կրոնապոխ եղանց։ Ասոնդ մեջ են նաև Վասակսյունին։ Եղիշեն շատ ավոր կպատմ է Վասակին այս կործակցությունը բարսիքներուն հետ, որդեղ պան են Վասակն է, որ տեղեկություններ ու դա հայերու, որոշումներուն, իրեն ծրացներուն, որովհետև կնամ գսել, որ անոնց Պաշտոնյան են, մյուս կողմի անոնց քիշտեշտակ լրդեցն են։ Քանի որ հայերը նախարարներ և որ Հայաստան դվերատարնան, անշուշտ կսկսի ընդդիմություն, ընդդիմություն այս նոր գրոնքին, քանի որ նոր գրոնքը հայ նախարարները Հայաստան դվերատարնան, իրենց հետ կուքան նաև բարսիկ գրոնքի կուրմերը, կսեն, չէ, կուրմերը կամ մոքերը, մոք կամ կուրմ, այդ գրոնքին գրերագաններն են։ Եվ ուրեմն իրենք կհաստատեն, կսկսին կանտել եկեղեցիները և կհաստատեն Ադրուշան, Ադրուշաններ, այսինքն գրագի, գրագի պաշտամունք, կսեն, որտեղ մաստեյականությունը հիմնված է Ադոլֆը։ Եթե երթակ Պարսկաստան, Թեհրան, Թեհրանի մեջ կա մեկ հատ մեկ մաստեյական գրոնքի Ադրուշան, որը կգտնվի ճիշտ հայկական բանի դիմացը Գերտրոնին, փողոցը կանտնիկ դիմացն է, անշուշտ հիմա մաստեյական բարսիքներ շատ շատ քիչ են, մեծ մասը կարծած են Հնդկաստան։ Récemment, là, j'ai entendu il y a deux jours, il y a une personne qui a été condamnée pour mazdéisme en Perse. Non, c'est Arkilbadze. Arkilbadze. Avec une histoire tolérante. Tolérée. Mais que là, Bastikner, Bastikner, hyper grand. Christian Nergam, tu n'as pas de passe. Բայց մաստեյականներ ուտեմ շատ պայքար է խանցեն։ Եվ ուրեմը կրնակ տեսնել գրագը, որ գվարիլու միշտ այն դեղ է։ Եվ ես դերկա չեմ է խացպանի առառողության, բայց կսեմ, որ առառողություն ալգլա, պանուչկա գրագա բաշկությունը Հայաստան կհաստատվի, եկեղեցիները կկանտեն և ասող թեմ է, որ գել է եկեղեցին։ Եկեղեցին ունի այդ ապեն ընդիմատիրմը ղևոնդ։ Ասի այս ղևոնդը Մաշտոցի աշագետները մեկն էր, ան որ կացած էր Գորինին հետ Բյուզանդիոն։ Այս խեբուրդն է, որ ուրեմը կարմ է ընդիմության տրոշագը կարելի եսել և ամպողջ կյուղեմու մեջ, որոշ կաղաքներու մեջ
Şarşum mıga harga baskagan az orenkıl gibi kapten mokenla gıpahin gıber atarlan. Vemon iska bez paçakma gaitnıvi. Yer mi ay hingerort kluhin meç. Ala kluh mera mortaf edu. Kirke sütkaş mı batı kantaya kam mıga. Hedo yotmaz. Ama mekbas bir göç bir yanadan. Դեսնեք, արդեն անունները շապիտ, ապիտ, շապիտ, չէ, այդ անգամ կգոչվի եղանակ։ Այս հինգերորդ եղանակի մեկ շնեմոր Վարդանը գմտնեն։ Վարդանը և Ղևոնդը, որոնք մեր ժեն, որ և է մեկ զիչում։ Հագարականորը Վարդանը արդեն Պասկաստան գրոնքը պոխատեր, պայց վերատարձին վերատարձած էր քրիստոնեությամբ։ Ուրեմն պատերազմը դեղի ունենա Հայաստանի և Պասկաստանի սահմանի արդաս կավանի մեջ և հայերը անշուշտ պատերազմը կգործանցում են և հազարե ավելի քանի զինվոր կմեռնի այդ օրը։ Վարդան և իր կործակիցները կծովին, ինչպես սկսեն, մարտիրոս կդառնա և անոնք, որոնք կազատին, անոնք Abastanin, ise Abastanin içüsele, sorefüjiye, ayo, Abastanin, Rusçayın Abastanin petermeç. İma, patmutyun olsun ki verçana, patma yakışın şarma gel. Kani var, basik nere, gartagin petermeç var. Pat, çela çoğir. Հոլոր զենքերը հավակել ամշուրդ, այսին զինատապնել, կցերպագալեն գվերագանները, նախարարներն ալ, հոլորը միասին գտանին Վարսկաստան։ Կցերպագալ, ուրեմն, վասագն ալ կգանչեն տիսպոն, և այն դեղ իր բաշտոնը, կգզրգեն պաշտոն են, որով է դեր պասակը չեր աչողած, այսին հակի մարդ մեղատը, պասակը հազգերդը այսպես երկար ճան ունի, որում մեջ ճարպան գնեն կտադաբարդ է վասագին, իպր մեկը, որ պատճան եղավ այսկան մարդոտ մահվան։ Եվ Պասակը գմերնի պանդի մեջ, ավել դերեգություն չում։ Հետո ասկե վերջ ամբողջ կլուխմը երիշեն կհատկացնե պոլոր այն կղերագաններում, որոնք կճարճարվիր Պասկաստանի մեջ։ Այսինքն 451 է, մինչև 460-65, այսպես տագավին անոնց ակսորը կբատմ է և անոնց ուրեման մարդիրոսությունը, որդև է եպոր գչարճարվին գմերնին հայրենիքեն է։ Եվ անշուշտ նույնապես Հայաստանի մեջ նախարարներում ընտանիքներ է դան, գիներ։ Եվ ուրեման եղիշեն գբատմ է այդ ընտանիքներում դժվարդյանքը, մանավան գիները, և հոնեգա գիներում մասին երկար մասիներկար, երկար մեկում գեսը չնոց, ուր գխոսի դիկնայք պամպասում, ուրեմը պապկասում հայոց աշխարի գիներում մասին, որոն առաջ այնպես չկեղյակ ունեին, հիմա որ իրենք ամուսինները կացած են, իրենք ուրաման գաբրին դուներում մեջ, ուր գեմպաներ կան իդարգոքները, ինչպես կսեն
Vostajner, hastat bazen ya giren kaşuş keş bir cagi mevcen. İren kal hiç bakın ne malin aksoragan ne olsun. O zaman az pasaj, az masa gapanin meç gazarın var. Pek çok story. Gazar az masin kaçosu çok story. Çünkü sen or gider var onun açacağını. Ne bak. Որը խազարը քիդե այդ կացությունը, բայց խազարի նյութը դիգա չէ։ Որը ինչու կգրեի այս շենի քիրքը։ Ասալ գարի որ գետում են, չէ, ինչու հերինակում եք գրել այս քիրքը։ Իր նպատակն է ցույց տալ արաքինի մարդոց կացությունը։ Le courage des vertus des vertus arachini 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 tuma la vertu yev tsantuna vadutuna anok vorok gangergi vakhnam asin vakhudutun yev arachin gederemen hedo innovalar mı ցույց տա որ քրիստոնեական գրոնքը ավելի քերազանց է սուպերհեր քերազանց է սուպերհեր մաստերականության քերազանց է մաստերականության եւ յաշեն ցույց կուտա որ այս պատերազմը հայ բասկական պատերազմը երկու գրոքներ ու ախումն է, պեն, հայ, կոխարի, երկու պատերազմեր ու, երկու, իրեք, ինչպես որ բուշի ժամանակ կսեին, կոնֆլիկտը, այդպես երկու քաղաքագրություններ չեն, երկու գրոքներու փախում մնան։ Եվ ասոր պատճառով է, որ Ենիշեն հաճախ ասվարդապանական պաներ դնե, տեքստ կգրի երբեմոն, կպացադրություններ կա։ Եվ մանավանք Ենիշեի քիրքի մեջ կա ամբողջ մասմը մաստերական գրոնքի մասին։ Այսինքն, երբ որ հազգերը նամակ կգրեր հայերուն, ըտելով, որ ձեր գրոնքը պետք է փոխեք, հայերը պատասխան մնդան, ուրեմն, հազգերի նամակը գա հայերը հրապար, հետո գա անոր պատասխան տեքստը, Եվ այդ պատասխան տեքստը շատ հետաքրքրական է, որտեղ մաստերականության մասին տեղեկություններ ունի։ Եվ որոշ բաներ ունի, դեպլոպմոններ ունի, որոնք քիչ մը հիշեցնեն Եզնիկին տեքստը։ Բարսիկներով գրոնքի մասին։ Հետևաբար հոստեղը գրնակ մտածել, որ Եղիշեն ունի աղբյուրը, որ միայն իրն է, պետք իչ մոգ է հիշեցնե Եղիշպանի Եզնիկի տեքստը։ Հետո անշուշտ այս գրոնական պայքարի վերածել են վերջ, ուրեմն իր ուզածը ինչ է։ Այնպես ինչպես որ հիմնամենք կգարտանք, ասիկա ես կսեմ իսկական վիբասանություն է, Փարիզում իմաստով, վիբասանություն է, ուր կան երկու մեծ գերբակներ, Վարդանը և Վասագը, Վարդանը ունի իր կովը Ռևոնտը և իր ընկերները, իսկ Վասագին ետևը գա հազգերտը,
Urmă vor, ura tot me, ura tot de lupa, da, mă gă vor de, ura tot, va sa că din că ce vor mi-ai ura tot, ai da, e, pe lor ar druni nera. Ar druni nera, oronc, mergeam mă gă, mergeam ar druni mă gă, vor, am o mască găsme. Urmă, horkin meci, ai schir că unii, vii basamaga, Storavo, Horkma. Եվ շինված է պատմական տեպքերում վրա։ Տեպքերը պատմական է պայց։ Անշուշտ պայց պրովին պաները պատմական լոժիկիչ են ենտարգվիր, այլ ասպատապանական խորություն մնալում։ Ուրեմն, եղիշեն Ուրեմն մեր ապրում է բարտանով պատերազմում ամսին և ատոր համար եկեղեցին եկրեշեին տեքստը նարդությած է տեսակումը կանոնիկ տեքստը թարերով թպրոցներում մեջ եկրեշե կգարտան, կան բարտանանց պատերազմին օրով եկրեշե տեքստ կգարտան, կանի որ սուրտ տեքստ չէ, բայ հետ չէ։ Ուրեմն այս միերտը երկշեին ամբողջ քիրկը տարբեցի թիկին երկրորդ շապիտրն է խորքին մեջ։ Տարբեցին իր բոլոր աղբյուրներում դա։ Կսե ով տեսա կամ ինչ կարտացի, կան որ կսե որ կրություններ կարտեսե, և միշտ է երկշեն երբեք չխոսիր աղբյուրներու մասին, կամ կրված պաներու մասին, ինչու բի խոսի, որով հեմ ինքն են բգան։ Երկու տեքստերը, եթե նույն պաներ գված են, պստիկ դետայներու մեջ, մարամասություններու մեջ, տարբերություններ կան։ Օրինակ, Եղիշեն, կսե որ հայերը պատերազմեն առաջ օգնություն կխնդրեն հույները և դելեգացիոն մը գղարգեն Բյուզանդիոն և գսե որ երկու հոգև ըգեցին, պարբեցին երեք, իտիկ տարբերությունը, հետո ավելի կարևոր Եղիշեն շեշտը գտնե եկեղեցին կատարած աշխատանքին վրա։ Այսինքն բարսիկներում թեմ պայքարը կմղեն եկեղեցականները, պարբեցին նախարարները։ Կարևոր է, եկեղեցին մեկ կողմ է, նախարարները մյուս կողմ է։ Ուրեմն, հիմա պարբեցին ինքը ճիշտ է գրոն առան է, բայց իր կոմանդիտերը վահանն է, վահանը աշխարհական է, իշխան է, նախարարական ընդանիք մնե։ Միշտ է հայտնի է, որ Եղիշեին պուն կոմանդիտեր Մամիգոնյան Թավիտը գրոնական է, ուրեմն ասում կնան պատճառ դառնալ, որ տեքստի մեջ կարևոր տարբերությունները լա։ Ասի արդեն, որ Եղիշեն կտլայնե ամբողջ պամլան, որ պարվեցին չորս տողով դա։ Ուրեմն աս տարբերությունները և դա վերջեր են, որև միշտ խնդիր է, որ ով վերջը գուկա, ով առաջ գուկա։ Եթե Եղիշեն իր կիրկը կրած է 460 են կիչիկ մը վերջ, չէ, կյանի որ ինքը գբատմ է կրոնականներում, գղերականներում, չարճարանքները բարսկաստան, կյանի որ 460 են վերջը գղերականներ գիվերատարման, անով որով չեն մերա։ Ուրեմն, ինքը կիրկը պետք է կրած է 465, Ղազարը կրած է կիրկը ամեն է շուտը 485-86.
Yeresun, Asim, Tısandari de. Pek, parvetim, çı sebor intme araç uşme gıkıratı. Ayt bakım tüyuna. Yete, verişen ki kuzga, ir terke, ulen. İnçu bili çı sebor ga. Gamgar, yedin ki çerkide, pek zamanları biliyorum. İm, մտադրումովս երիշտ վերջը կրված տեքստն է, որը կհիմնվի Փարբեցի քիքին վրա, որը գարնի պատմական բան, և որում վրա կգարուցե կոնտրի վիբային տեքստ, մտիբասանություն ման, կրոնական հովանդակությամը։ Եվ ադորաբար տեքստի մեջ կմտնեն բաներ կան, որոնք ուշ շրջանի են, որոնք եկած են 6-7-րդ տարու տեքստերը։ Նման բաներ գաղափարներ կան, որոնք կրնան այդտեղ են եկած լավ գսեն, որտեղ կան կրոնական տեքստեր, որոնք հետո թարգմանված են։ Հիկերով տարգմանություն չեն, ուրեման երիշեն, եթե օգտված է այդ տեքստերը, իկանոտ մեր մեջ պետք է լա, չէ, հավանապար երիշեն, յոթերով տարգմանություն գրողմը, որ ինձին կներ գայացնեն իպր ագանադես, ագանադեսը լալը կրիշեմը, Հետև պատ ագանադեսը լալը, պայց գետ մգա, որ իրեն համար իրեն գարել, իրեն պանին։ Եղիշ են շատ լավ կիտեք բարսկական արկունիկը ինչպես է։ Շատ լավ, մանավան բարսկերեն իչ մնալ պետք է ձամոնտը լա։ Հետև պատ գարել չէ Արկունիկը զել է տակավորին շրջապատը, լակուվ, շատ լավ գիտեք, հետև ապար չեն կրնարսել, որ արտաբյուրասյոնը, միան արտաբյուրասյոնը, արտաբյուրասյոնը չէ, ուրամը նիչ դժվարդյուն ու նինքիտնալու ամար, այս վգայության մեր, ինչ այս կիրկի մեջ, ինչ վգայություն է, ինչ վիբասանություն է, որդև պոլորա որմը խարմոված է, որդև մեկ տեքստ է, եվ շատ լավ ոսկետարյան հայերենով է, այսինքն հայերեն ադամ հունապան հայերեն չէ, խարմնակ հայերեն մը չէ, հետո երիշեն ավելի լավ բատնել գիտե կան Ղազարը։ Մի այդտե իր մեջ որնակ շատ ավելի պասյոն գա բատմածադեն գրոնական իմաստով պասյոնն է։ Հայց հետաքրական է, ինքը բասակը շատ լավ դե նգարակրը։ Մի պնդրեք Վարդան իմաստին դետայները։ Վարդանի մասին կրվածը իսկապեց է դա կրծադանությը։ Վարդանը գտեսնենք պատերասմեն առաջ, վրաններ են գել են, միասին գաղոտ են, հանչորդորը արդեն մեղան։ Պամը չէ գիրեն։ Միշտ է պասակը շատ լավ գներգայատնի։ Եվ տեսարանը շատ լավ նգարակված է, եպոր իր հավուստը իր վրայեն կարնեն իր պանին, Հայաստանի իշխանի նպանը, նշանը, եվ հրաբարագային գերբով կբախարակուվի, այդ տեսարանը շատ ավով տեսարանը ունեն։ Ուրաման, կչմար, դարորինյատ պաներ Գիտեք, վեբերում են շատ կմտանք, չարերը լավ դեմ է կարակրիսում, լավերը հետակե վրագավում չատիք,
Ati antanon yere buldu. La, o zaman Amerika'yı, yakışan kirka, terbiyes, batmagan, şat met, pan çun, ne oluyor? Çiperen, hazırın patlama, pat, kanibo, kralgan oraya la kirkmane. O zaman unu izdeha, kralgan mutiyam pat mutiyam met, yemanapan, tarero. Modeller haytaytaze. Kendi bu vatana kabat kabat bir tane model antimatir, ampost di barim. Kire gaziga nuy nis vatani artan gaya artan meç. Nis basekor basagi artan Allah. Çünkü onun yeme dol yer garabden tebicin hayır meç vecerkan. Vartana e vasagă. Vasagă, urmă, vartana integră martune. Vă ce modă, mamigonian nere unei, galbați nere în firmer. Urmă, e mă la ire în fogăr, bască asta ni s-a mănuncen. Niște vasagin e giră sunicne. Macva aia asta ni halava inimată. S-a mănuscomă, bască asta ne. Urmă, Süniki işhanı amelin araç Şahınber Mıtapçelü ir yedgirin bakpanumin mazsi Çe Ye bu zaman Polor haradi işhanlara Kuzeyin lav harapel tüver menal Basik ve ruhet Vorobedev iren samana gitseyin Ye çeyin uzen gorsun tınel iren soğere Hede bapar ays aşkala kragan gede garebore iren kaakagan gomnoroşumin amar. Kaakagan gerbo na ye basagı asal hayır bu meç vecere gazi. Çünkü sen bor basagı adı ki diplomater. Vartana diplomat çe. Payet vartana araçin tam magistana harbatna ye por Uyneri, çen uzay karlı vilayetten ikintirnerim, basiknerim uvay. Hayır, orayın kıspasayın, bu havatki, hani bu hayere, uyneri kristonyayın. Yap hayere kıspasayın, bu uyneri mücamaten, hani bu kristonyayın. Ay, uyneri çen uzay mücamaten, o ne bu? Gidesnek bu, uyneri bu ama gronk, ankan gare bu çek. Vorkan pedagan pedagan voroshum mera pedagan parnumera hayemo avigare vore kronka kam pedagan parnumo prona tiga varta tsiuti cheras ketsa pamba borgate kaveli ga vasagi motma aste jer chem buzer ses gretne barza be tsem tsegor astiga ais vartanos baderas ma pritarna Dastinerort tarukaragamutyan tadronin lüter. Şatka, vartan, varsak, tadela xoğer. Vorobev aindeh aritmi, vor, tadela kira, xosti, askalin, lüteru, masin. Şat ki çer gidi garoğanan, klişenere tur sebebet gelse, vor, çor sayur hissunen, Mincev, orerăs, bierișăn mezi, clișeneru, ahpirmă, dânezeana, împrev. E ce-am cam arte, martic, textul gata. Textă, șada veli, halul, tăi, nu fem la veli, ahbore. E v-am șur, tine din ce? Textul e vor, ahbore, abil, dar că vor. Uite, textă, cheșcăt vață, dar, ce mai e, որ մի եկեղեցին ադիկա պիտի մորնա, պաստորեն ղազարը մորցած էր, ղազարին տեստը տարածված տեստը, չէ, միշտ էր երիշեն տեստը, ընդումված գրմանգս էր բարտանան պատերած մի կանոնիկ պատմությունը երիշեն կողմ է, ոչ ղազարին մոտ, պետ ղազարին
Մոտեցումը, ինչպես ասի, ավելի աշխարհական մոտեցում է, թե Վազարն ունի կրոնական ընդունումներ։ Հիմա անցնենք խորենացում։ Խորենացի ավելի դժվար հեղինակում է, և անոր հանում գյակը մեզի նկան արևվածային։ Հայերը սովորություն ունին ձայն կոչելու բատ մահար, այսինքն հայով պատմություններում հայրը և կամ գսեն այդ կերթողա հայր, լու պեղ դե պոետ, կերթող պարը արդեն հին պարն է, ինչպես ասի, չեն զեպանաստեղ ասում, այդ կերթող պարը հիշավանակ կործացվեք կիչմա լայն իմաստով կամ միայն պոետ իմաստով։ Եվ աշուրդ երգարատ է մինչը դասնութերով թարը այդ պատմությունը գնգատվեր լավակույն հայոց պատմությունը։ Ուրեմ, ինչ որ կիտեն երկիրքի մեջ, ուրեմն անիգա աշակեր տեղածը Սահակի և Մաշտոցի, հետո կացած է Աղեքսանդրիա, թվական չի դար, ասյա այնդիս մնայ որ սովորապար 435 կսեն, իր ուսուցիչին անունը Աղեքսանդրիա, անունը չի դար, կսե որ անիկա նոր բղադոն մներ, գիտեք, նոր բղադոն պիրիսոպա Աղեքսանդրիո մեկ, որն է գը? Գրադոն են չէ։ Պլատոն։ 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 Նոր պլատոն մներ։ Անիկա քովեստի ձեմ մներ, պարձապես, քովեստի ձեմ մներ, որ ամեն է շատ շահող ենք պիտել, լատ են որ աշագեր դնայք։ Եվ ատտեղ են, Աղեքսանդրիա են, գանտի իտալիա, գերտահրոն, հետո ատենք, պյուզանդյոնի վրայով կհասնի Հայաստան։ Եվ որ կհասնի Հայաստան, ասեն պեղիկ պլն է, պեղիկ ասին շատ շատ տետայիկ չէ, որ Աղեքսանդրիա, հետո անդեղ են գանցնի Հրոմ, թվագան չիկա, գանցնի Աթենց նորեն, թվագան չիկա, և Բյուզանդիոնի վրայով ուվերատարդա Հայաստան, ես ուրեմն ըստ իր նգարակության այն անդեն է, և որ Սահակը և Մաշտոցը նոր վերած է, այսինքն 440-ին, կարի որ Մաշտոցը մերած է 439-ին, Սահակը 438-ին, և ուրեմն այն երբ որ կվերատարնա, գնգատ է Հայաստանի եկեղեցին և ազգին վիճակը, որը ողբալի է, և վերջին գլուխը հատկացված է այդ ողբին, ողբա մսկես և այլն, ասան ամմն է, ողբի մասմն է, որ գաբարդ է կիրկը։ Հիմա, ասոր վրա ավատությունը, եղիտվանը, խորենացին, պաներ ուդա, ինչպես կսեն, ավատություն, տրադիցիոն։ Որ ավատությունը կսե, որ ինքը դնած էր խորյան կյուղը, խորելացի սեր լալու համար, մետք է խորյան կյուղ են ալա, այսինքն խորյան կյուղմը եղած է Սյունիքի մեջ, հետո կսեն, որ այս Մովսեսը մերած է, ուրեմը Մովսես ինքը մերած է նորեն Սյունիքի մեջ, հալածված է, և
Այն Մովսեսն է, որ Ղազար Բարբեցին կհիշադակեր եւ որ ունկով ինք աշակերտած է, ասան պամանատրա։ Ասով ավանտագան տեղեկություններն են։ Քիքի մեջ քիքը բոբնավար կրած է։ Կրած է ծար Բակրադունի իշխանին բատվերով։ Քիքին առաջին կլուխը քիքը ունի երեք մաս, առաջին շապիտրի մեջ քիքը կնվիրե ծար Բակրադունին։ Եվ ճիշտ է, որ ծար Բակրադունի անունով Հայաստանի մարզպետն եղած է 5-րդ դարում վերջը, Վահանի ժամանակ։ Վահանը, Վահան Մամիգոնյանը ինքը միայն սպարաբեր էր, անալ ծերկինդակ շատ պանչում է, պարսիքներու կողմ է նշանակված Սահակ Բակրադունի Հայաստանի մարզպետ։ Բայց այդ մարդը շատ շուտ մեռած է, շատ կարճ եղած է, գնալար, որ Բակրադունի լալում, Բակրադունիներում ներկայացուցիչում էր, այս բոլոր տեղեկությունները իր մոդեն ուկան, իր մեջ ինք կրած է Սահակ Բակրադունին, և Սահակ Բակրադունին բարդության մեջ քիչմա հարցումներ գնել։ Եվ ուրեմն Մովսեսը կփորձե ամոթ պատասխանել, ուրեմն քիչմա կարծեք թե ակտիվ ներկայություն ունի քիքին քիքին մեջ։ Բայց այս բոլորը 18-րդ դարում վերջը, երբ որ Մովսեսը թարգմանվեցավ թրաթերենին, հետո թարգմանվեցավ նաև գերմաներեն, միասին լատիներեն է, ինչ է պստակ չէ, մարդիկ սկսան նկատել, որ քրքի մեջ կան մարավասնություններ, որոնք չեն գտնար 5-րդ դարում լավ, օրինակ ամենը կարևորը, օրինակ մեր Մովսես Խորենացին կխոսի Հայաստանի 4 շրջաններում վերածվել, Արմենիա 1, 2, 3, 4, այս շրջանը Ժուստինյանին ժամանակ եղած է, Ուստինյանոս, ուրեմն Ուստինյանոսը 500 և այլն է, չէ, 550 այդ շրջաններում է, ուրեմն Մովսեսի տեքստին մեջ կա այս տեսակի տեղեկություն, ուրեմն կամ տեղեկությունը հետո ավելացված է, կամ ինքը կրած է այդ տեղեկության են վերջ։ Այսպես բաներ կան, մարամասություններ կան, որոնք կասկած կստեղծեն իր թվականի մասին, երբ կրված է իր մասին, որտև 5-րդ դարում չէ, կան որ գսեն թե ինք քիքը կրած է, երբ որ Բակրադունիները ուզեին Հայաստանի քահը կրավել, Բակրադունիները իշխանները, երբ որ սկսան արաբներու օրով հետս հետե կարևոր թեր դադարել, այսինքն ադիգակը համապատասխանը 780-800, ուրեմն մենք 5-րդ դար ենք, ամտինքը 800 թվական, ամեն բանակայի այս կետնին վրա կա բավական խառնաշփոթ դատությունը, պարզապես ասեմ, Հայաստանի մեջ ընդունված է Մովսես Խորենացին իբր 5-րդ դարում բացում Հայաստանի, Թուրսի գիտնականները, Թոմսոնը կա, գիտեք, ամերիկացի, որ թարգմանեց Ակրելենին, Անիգա Մովսեսը կնկատեսը դախոց, կչպուկանտեմ շատ լուրջի առած է, որպեսի սրախոց կոչ է, Մովսեսի նվադակը կարծեմ ուշ պաման է, ինչ որ, ատո մի գերականը, հիմա քիքը ունի 3 մաս,
Kirki ըմբռնումի մեջ խորենացի իսկական հեղափոխությունը գրեն։ Որը իր արծումը Ղազարը, Ղազարի մոտ կամ Եղիշեին կամ Մյուսներու մոտ, երբեք հայոց չի գա հարցումը, որ հայերը ու գեն ու կա։ Մոսեցի մոտ կա հարցումը ու գեն ու կա։ Ինքը գսե, որ Կիրքին սկիզբը ով ու լեկե է։ Եվ ուրեմն իր այդ հարցումն է ծակուբի հարցումը, Օխիշինի խնդիրը։ Բայց գիտեք որ Օխիշինի խնդիրը, ծակուբի խնդիրը բազմակության մեջ ամենադժվար բաները մեկն է, բազմապիչները Օխիշինով չեն զբաղվում։ Բազմապանները Օխիշինով չեն զբաղվում, որտեղ Օխիշին ծակումը միշտ կառուցված բանն է։ Ուրեմն Մոսեսը առաջինն է, որ այդ հարցումը գնել և կցատկե շատ մեծ արգելքի վրա։ Գիտեք, եկեղեցին համար հայորը քրիստոնյա եղան 300 շուրջ, և քանի որ Գրիգորի Նուսամորիչը ծնած էր քիչ ավելի գնուղ, հայոց պատմությունը քիչ թե շատ կսկսի 226-ին, անգի առաջ, Մոսեսին հարցումը ադե, անգի առաջ, որով գրոնը եկեղեցին ին համար անգի առաջ չի գա։ Այսինքն եկեղեցին համար գրոնական կարևոր է, անգի առաջ բան, որով եկեղեցին առաջին Կիրքի մեջ սկիզբը խորենացին այս հարցումին գործե պատասխանել, և ամբողջ Կիրքը ադոր համար կսկսի հայոց բաներում նախահոր, այսինքն հայգը կդարձնե հայերուն նախահայրը, որը որդին էր Թորքոմին, Թորքոմն ալ գուկար Նոյի սերունդը։ Այսինքն Մովսես խորենացին հայոց պատմությունը կսկսի Նոյն հավետել։ Հոսե իսկական Կուդը լինսեի է, իսկական պանը, նորությունը, առաջին Կիրքին Գրիգորի չէ ձնընտապանություն հայոց մեծած, այսինքն Օրիժին, նեսանս, դիսկուր, դու կոմանսանք, դե գրանդ արմեն։ Եվ ուրեմն Ալեքսանդրիա Նոյեն գաս մինչև Ալեքսանդրը մեծը, Ալեքսանդրը գրան։ Այսինքը մոտավորապես 300 թվական։ Աշուշտ ազոր համար ինքը գեհե դեպի ինչի Սուրբ Կիրքին։ Եվ այդ արդյոք է, որ ինքը պետք է հիշադակե իր աղբյուրներն մեկը, որ Մարկ Արփաս Կատինան է, Անակ ամնով պատմիչմը, որ գրած է հայոց պատմությունը, և որը թարգմանված է հունարենի, և ինք իբրտեղ արտացած է տեքստը։ Ուրեմն այս պատմությունը ունելու համար Մովսեսը ուրեմն գպատմ է հայգի պատմությունը, հայգին ծավակներուն, Արամը, Արակ, Եղեցիկը և ամբողջ այս պատմությունները, որոնք մեր երեխաներում դուկարտում չէ, հայոց պատմության Կիրքերում մեջ, ասոնք ուդան, և որը Մովսեսը, ինչպես որ լսեն, իբր թե հավաքած է Մարկ Արփասի Կիրքը։ Երկրորդ Կիրքը կոչվի Պան Միջատ պատմության, այսինքն Իստուա ընտերմետիան, Պան Միջատ պատմության մերոց նախնյան, այսինքն մեր նախնիներում պատմության միջին մասը։ Ասիկա կսկսի Պան Միջատ պատմության մերոց
նախնյաց նախնիներուն, մեր նախնիքներուն, պատմության միջի մասը, միջակ ասել է միջին, ոչ թե միջակ մեր իմաստով չէ։ Ուրեմն, այդ պատմությունը գստսի, ուրեմն, վաղարշակ տակավոր են, արշակունի առաջին տակավոր են, վաղարշակ են, և գհասնի մինչև 301 քրիստոնեության սկիզբը, այսինքն երկար ժամանակը, մոտավորապես 270 Քրիստոսի առաջ, մինչև 301, 500 տարի պես բանն է։ Այստեղ է, որ մենք կգարտանք Դիկրանը, Արտաշես աշխարհագալը և այլն։ Այստեղ ինքը աղբյուրներ գտվել, որտեղ Մովսես Խորենացին միշտ էլ գսել, որ ինքը ուտել առած է։ Այսինքն, գիտեմ, որ իբր բազմիչման պետք է աղբյուրներ ունենան։ Բայց գիտեք էս դուք, չէ՞։ Ուրեմն հետաքրական են այդ աղբյուրները։ Աղբյուրներ դա, որոնք այո գոյություն ունին, աղբյուրներ դա, որ չգան։ Չեն գիտեմ, որ ինքը օրիգինալ տեքստերը կարտացած է, հետ կա տեքստեր, որոնք այնուհետև տարածված էին և ինք օգտված է ամենցում են։ Երրորդ մասը կկոչվի ավարտապանություն, այսինքն կոնկլյուզիոն։ Ավարտապանություն մերոց հայրենիա, այսինքն ֆան կոնկլյուզիոն de l'histoire de nos pères. Qu'est-ce que c'est de Taben, Yerekaïrour, Megien, Modavrapes, Yerkaski, Mestrop, Mastro, Timor. Verchavoptian, Unin, Ureman, Aïtnishan, Abor, Vorpe, Vorpe, Si. Ureman, A, Yerkar, Bakmutsumma, նշմարեցիք, որ երբեք Մովսես ականատես պարջկործած է։ Ականատես։ Ականատես։ Ոչ ալ վգալ։ Ոչ ալ վգալ։ Կիրկին մետ չիգա 451-ի հնդիրները։ Կիրկին մետ չիգա հազգերդի հալազամքներ։ Ասով պացագատ։ Մեկ խոսքով առաջին բազմիչն է Մովսեսը, որ հայոց պատմությունը կսկսի քրիստոնեութենեն առաջ և ուրեմն չի պատմե ժամանակակից դեպքը։ Հիմա ասոր վրա եղած է պամը։ Տեսեն, որ Մովսեսի քիրքին մեկ չեն քիրքը գբացի, չորորդ հադորմը, չորորդ կրիսմը կարել է, որ չի կա հիմա։ Չորորդ հադորմը, որը գործված է գսեն։ Երկար է, մեր պանասերները պնդրած են չորորդ քիրքման։ Չորորդ քիրքմը, որ ավելի ուշ շրջանի է նա։ Որում մասին թողմա պատմիչը գսե, չորորդ գսե, որ Մովսեսի քիրքին չորորդ գլուխին մեջ։ Պետք կարծեմ անդի սխալ հասկացողությունը դա, որտեղ սխտան է, ադամ քիրք չկա։ Չէ ասարդմեցին, պետ պանասերները կպնդրեն։ Ուրեմն, Մովսես շատ լավ գիտե ասի արդեն, որ այս կան երկար շրջանի համար պետք ունի արխիվի։ Եվ աշուշտ կոգտովի, Սուրբ Կիրքեն, Մարապասեն, շատ կոգտովի օրինակ Ըզեդ Սեզարը, չէ, Մովսես տերողություն։ Եվ Սեփիոս կեսարացին քրոնիկոն են, քրոնիկ դսեր, որը հայրը գոյություն ուներ։ Եվ ուրեմն ադիկա իր կրքին համար կարևոր նյութ է։ Անշուշտ Մովսես կեպորտը տեսնե, որ այդքան շրջանի մա նյութ չունի, առաջին գլուխներում մեջ կտադավարձե հայ իշխանները, որ երբեք
չեն մտածած կամ թակավորները, որոնք երբեք չեն մտածած իրենց շրջանի պատմություններ գրել դա։ Եվ վաղարշակ թակավորը միակ առաջին թակավորն է գսել, որ մտածած է թե իբր թակավոր պետք է իր թակավորության շրջանի պատմությունը գրել։ Եվ ինչ լաց է, մարապասին թելատրած է, որ գրել պատմությունը։ Ուրան, Մոսես Խորենացին ունի թակավորի կոնսեպտն է։ Թակավորը այն մարդն է, որ ոչ միայն հող պատերազմ գնել, հող կշարի, երկիրը կմեծնե, քաղաքը կշինե, ճամփաները կշինե, այլ նաև քաղաքը, երբ որ կշինե, պետք է նաև մտածե իր պատմություններ գրել դալ, լիստուած տսոնխեն։ Ուրեմն, վաղարշակը ադոր համար առաջին մեծ թակավորն է, իրեն համար։ Անշուշտ կհասկնաք, որ դոկումենտացիոնը պատմիչին համար շատ կարևոր է, բայց անշուշտ ճուհայերը չեն հրած, ոս է փասաժ մգա, մաս մգա, որ հայերինով չատ չեն, որտեղ գսեք, հայերը գսե ունեին գիտություն չեն սիրել, թակավորները գիտություն չեն սիրել, իշխանները, եւ ունեին գսե անսիրելության, անսիրելություն իմաստության։ Դժվար է տակնել։ Իլն է մեն պարասաժեց, լուսավուար, հայերը, անշուշտ ասիկա հայերու համար շատ նվաստավոր պամոչը, բայց մյուս կողմը ասենք Յոկովան մնի։ Տերբյան։ Յոկովան մնի։ Որով է դեր նման խոսքը պավագան եղած են, եվ որ քիքը չեն գարտա, հայերը գարտալ չեն ծիրեր ասեն։ Գիտեք, չեն ասել, որ կրածը թետակրտրագան չէ։ Հասկան, ուրեմն, բայց Մովսեսը այսպեսակի մասն ու տամն ունի, որը ուրիշ տեղել է գուկա անշուշ, բայց Մովսես Խորենացի ինքը ասիկա շատ աղվոր ձևով կպանացել է, բայց ասիկա որպեսի արդարացում է, թե ինչու աղբյուրներ չգան։ Եվ բայց անշուշ ինքը աղբյուրներ ունեն երրորդ պատմության մասին, երրորդի մասին դրտավին, հետո բոլոր չորրորդ տարի թակավորներու մասին, աղբյուրներ դար դա Բուզանդարանը, թե Գորյունը, Գորյունը քիլերու քդին մասին, ոչ Բուզանդարանի անունը գուդա, ոչ Գորյունի անունը գուդա, եւ քրերու քդը գտամնադեսակ մա ֆանտաստիկ պատմություն մա, նոր պանել գտնել վերջո, ոտքի ասի հոս ավանսյոնի մասը շատ է, պարել գամ մոր Գորյունի մեջ պատրազել ավեր չգամ, եվ Մովսեսին կը իր կողմէ ուզածին, բետ կաբերիցան։ Ուրեմը, մյուս կողմէ Մովսեսին կը մեջ կը քննադատական միտքն, օրինակ, երբեք գսիր է իր աղբյուրները ասել, այսին, ինչ ուրգի արած է, եվ գսե, որ ինքը գործե սուդը անջատել ճշմարտը, եվ գործե վապերաթուղթեր գտնել, դոկումենտներ, եվ ասել չէ, որ ինչ որ մեզի դա բոլորը ճշմարտը։ Շատ լավ գիտե հայկական նախարարներու ամբողջ սիստեմը, ասիկա, եւ անշուշ շատ կարեւորություն ունի քրոնոլոգիան, ինչ որ դեսեն ժամանակակրության, գսիր է թվականներն ա, միայն թե երբեմն թվականները սխալ է, երբեմն քրոնոլոգիկ այնպիսի տարբերություններ կան, որ մտածել ուտա։ Հիմա
Մոսեսեի պատմությունը գրած է պատմական նպատակներով։ Այսինքն, երբ որ քո պատմությունը սկսեցիս նույնը հավելեմ, հայտնի է որ այստեղը իդեոլոգիկ բան մտա, խնդիր մտա, որովհետև իր խնդիրը հայերու համար 5-րդ, 6-րդ տարում խնդիր մտա, իրենք ուրգեգուք էին, այսինքն իրենց ժամանակվա պատմության գիրքերը այսօր պատասխան չէին դա։ Մովսեսը առաջինն է, որ այս հարցումին ուղի պատասխան մտա, բայց ու դա կրոնական պատասխան։ Աստված ստեղծած է տիեզերքը և մարդկությունը ատամեն։ Մարդկային սերունդները գուկան ատամեն, պետք է որ հայերը նալ ատամեն կան, չէ՞։ Ուրեմն, քանի որ առաջին մարդը ունե Սեմ կամ Ժաֆետ, երեք մարդկությունը սկիզբայս երեք բաներ ունեն, ուրեմն հայերը դուքան հապետ են։ Այդօր համար մեր պատմության գիրքերում մեջ կխոսվի երբեմն հապետյան բաներ, հապետյան դոգմա, որում իրի հաջորդ է անշուշտ Թորքոմյան, Թորքոմը կսերի այսպես Նոյի ընտանիքեն, Նոյը ուներ երեք զավակ, չէ՞, Սեմ կամ Ժաֆետ, անոր երեք Ժաֆետեն, հապետեն ու կամ հայերը, Թորքոմը վերջինն է, որ կգապվի ուրեմն հայգը, ուրեմն մինչև Թորքոմ ցանգը գա պանին մեջ, ասպաշունչին մեջ, Մովսեսին կուտը ֆոքսը այն է, որ Թորքոմին զավար կտարնա հայգը, իրեն համար անգա այդ ձևով կարևոր հարցման ուծեց, հայերը կսերին իպր նախահայ ունին հայգը, որը կպված է Նոյին, այսինքն աշխարհի սերունդներու հիմնին։ Հետևաբար հայերը իրենք Հայաստանի հողեն ծնած չեն, որտեղ խնդիր մտա, քանի որ հայերը ունեին համոզումը, որ իրենք Հայաստանի հողեն ծնած են, անգա գար Հայաստանի ընտանիքները մեջը Վահունիները ընտանիք ունեին, և անոնք ունեին իբր աստված Վահակն, և ուրեմն Վահունիները Վահակնը գարնեին իբր աստված, բայց Վահակնը ինչ է ծնած է, Վահակնը ծնած է, չէ՞, երկներ երգին և երգիր, երկներ և ձով ծիրանի, երկն ձովում ուներ եղեքն, ուրեմն երկն ձուներ, ուրեմն Վահակնը գծնի մորցած, պանասերությունը իկն է որ ուդա, չէ, խորենացին է որ ուդա, ուրեմն Վահակնը ծնած է երգիկեն, ձովեն, հողեն, այսինքն Վահակնը օտոկտոն աստված է, և Վահունիները գսեն, որ իրենք կուկային Վահակնը, Վահակնը իրենց նախահայրն է, ուրեմն ինքը այս խնդրի մասին կխոսի երկրորդ գլուխին մեջ, և գսեն, որ ասկա սուտ պատմություն է, ինչու, որ սուտ կրնալա միան, որով է դեր միակ ճշմարիտը քրիստոնեական լինելու, անորքովը Վահունիներուն առաջարկած պրետենսիոնը սուտ կրնալալ միանի, չէ։ Եվ ուրեմն այստեղ մենք ունիք երկու իրարու հագատրվող շեմաներ, մեկ կողմ են աստպանը ասվադասուն չի կիծը,
muscorins, varuminerou autochtonie, prétentionnaire, bon conflit, mecchin, il y a cessé une spirine, hyper grand-maglan, et que vos autochtones, pas non, tchon, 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 առաջին կրավողներն, գիտեք, հայերը, հայը, ասորեստանեն, գուկա Հայաստան, եւ կամաց-կամաց կգրավեն երկիրը, ուրեմն կհիմնեն քաղաքական կրնանգսել։ Միգրացիոնով է որ գուկա Հայաստան։ Եկ օտոկտոն չէ։ Գրքան ամբողջ բան ինչպես է շեմա։ Ուրեմն մոստեսին պատմությունը ունի շատ հստակ նպատակներ, որոնք մենք մեկադը այս է։ Եվ ուրեմն երկրորդ բանը կարևոր է, մոստեսը կգործածե ինչ-որ ասենք անքիր աղբյուրներ, այսինքն կգործածե պերանացի պատմություններ, այն բոլոր պատմությունները, պատմություն, որ կվերածվի հայգին, արամին, արային եւ առաջին քիրքին պատմությունները, բոլորը առասպելները, որ պերանացի է, կրբակչեին, որոնք նաեւ երկրորդ քիրքին մեջ այն բոլոր մասերը, որոնք կվերաբերին Դիքրանին, Դիքրանուին եւ այլն, այդ թագավորներն շուրջ Արդավաստին, Արդաշես, Արդավաստ եւ այլն, այս բոլոր պատմությունները, որ կան երկրորդ քիրքին մեջ, որ Մոսես խորենացին ներկայացնե իբր բատմագան քիրք, բայց խորքի մեջ բոլորը հավաքված առասպելները, որոնք կդառնան պատմությանը։ Մոսես խորենացին մեր պատմության մեջ կմտցնեն, թամ մոր նախկին պատմությունները բոլորը դուրս կտանցեին, այսինքն առասպելները։ Հետևաբար իր քիրքի մեջ կա դիմոնսիոնը, որ մյուսներ մոտ չկա, եւ որ քրիստոնեությունը գաղքիլ է, որտեղ գիտեք քրիստոնեությունը չէ թույլ դար, որ մեկը Տիգրանի, Տիգրանուի մասին արտահայտությունները կրեն, որոնք ճիշտ են, օրինագելի պատմություններ են, բայց որքան է հետանոս շրջանի պատմություններ են։ Մովսես խորենացին Ադոն ներկայացուցի բր հայոց պատմության հերոսն է, եւ ուրեմն անոնք ստատյում ունեցան, կատրեցան առասպելը լալե, եղան հայոց պատմության մասեր, որը ոս երկրորդ պամմագա գարեդոր։ Եվ այդ իմաստով նույնիսկ եթե Մովսես խորենացին քիրքը սուտ է, ինչպես որ տանը Թոմսոնը գսել, այո, բայց եթե մենք չենք հավատալ, որ հայը տանը նոյեն ուղար, ուրան ավուշ թիտողություն մնը իր սուտը սելը, քիտնականի մա ամբայել է սելը, որ իր ախպյուրը սուտ է, որոյեք Մովսես խորենացին նպատակի երտեք, հայոց պատմության արքեոլոգիկ տարբերակը չէ, այլ ուրիշ բանն է, այլ դա հայոց ծագումին պատմությունը, որը իր տորիկ նպատակներ չէ գր, պատմական միջոցներով չի գրմանալ, եւ Վատիկաններու համար գործած է այն բոլոր աղբյուրները, որին կգարձե որ կարևոր են, թե աստվածաշունչը, թե անքիր կրականությունը, անքիր եւ նաեւ առասպելները, որ հետեւաբար այս առասպելները ինքը, երբ որ մեզի կուտա, անոնք կփրկե, քանի որ պաստոր են, ինք մեզի կուտա կդորնե, ինչ որ կսեն հայոց հին հիբասանութենը, խորքին մեջ
Ardaşesin, Ardabastin, Bahmutunları, Yete Momsesi Karakçılar, Yertek Mezik Likasinin, bana bak, İnkı, bu da Hatvatsner, Sitasyonlar dinlenince, Meçperunlar bu da, Boro, Petkese, bu, Kerzıbatçın gönderirler, ben o lezun, çapazan elabore, Zarkatsat, Patmiyon aden, Masnaduk, Lezuye, araz bela panutyan, lezune. O hemen diger ortağı var, panutyan, sinder, çin, panman, efe, güzek. Hede bapar, mekotrop, hasketsak, bu inziya var, haraza dutyan, antire problem çöz. Karibor, men unin, şak metz kovacma, bu kradan paner unin, bu bakmagan dimansiyon unin, hatta bakmagan dimansiyonin yerpe, çemdar, Kidagan tamma, kidagan arjetma, korovedir, ne kadar kidagan çekmemeli, si arkeoloji patmutunma çek. Hima, bu verçak tutsin gelspes, finger ortalu patmutunlar, yavaş yegu patmutunlar, gırnan ortalu tamma anel, finger ortalu, ays patma kutuyan. Nah, araçin, gedir, aynı bu, Polar batmışların ağır biz bakayım hayot hay şokobukti batmışlar. Aysingen gökren hay batmışlar bu kıverapeli anpok şokobukti. Boşte sen mek hadvazi. Yavasika hagarak anul bor hayattan anul yerbuki başını batı. Yer batmışlara Այդ պաժանումը նկատի ունենալ, բայց պատմությունը կնկատել իբր մեկ գլոբալ ամբողջ մնա։ Հետո անշուշտ այս պատմակությունը հայ ժողովրդի վարի խավին չի վերաբերիր, միշտ իշխող պասակարգին պատմությունն է, թագավորները, իշխանները, եկեղեցական պատմությունը։ Նույնիսկ եթե եղիշեն իր բատմության մեջ, գեղոնդի շուրջ, մարդ ժողովուրդ կհավաքել, երիշեի նպատակը այդ ժողովուրդի մասին խոսիլ չէ։ Հետևաբար մենք չունինք այս բատմիչներում կով, մարդ պաներ, սենք ժողովուրդի գյանքի վերաբերող մանրամասնություններ, ընդհանրապես արդեն այս շրջանի բատմիչները երբեք կոնկրետ ժողովրդական գյանքի պաներով չեն սպապիր։ Ասի ճիշտ է նաև հույն և հրովյացի պատմիչներուկով։ Պատմություն կրելը ընդհանրապես պատերազմներու պատմություն կրել է։ Խաղաղության շրջանի պատմություն չի գա։ Շատ քիչ է, որ պատմիչմը հաջողի խաղաղության շրջանը պատմության մեջի գերածել։ Որդե բատմության, բատմության ավա պետք է թեպքերը լավ, չէ, եվ որ թեպք չի գա, խաղողությունը, բա դեպինիսյոն թեպք չի գա։ Երորդ գետը, բատմիչներուն համար այս բատմակությունը ունի միշտ տաստիարակճագան նգարակի, այսինքն տաստիարակճագան Էթիկ կամ մոհալ, պարոյախոցական։ Ընդհանրապես իրենք ունին քրիստոնեական ընդբռնումը, որուն համար ուրեմն գա խովիդանսը, նախախնամությունը, որուն ներգայության պարին և չարը կբայքարին իրանութեն։ Եվ ասոր ավար է, որ Քրիստոնեական կաբարախոսությունը կրետևիշտ ներգայ, պատմիչներ իրենք գրոնական են, ընդարաբես, արդեն գրոնական են թուրս պատմիչ չկա, բոլոր պատմիչները գղերական են, սետեկլեր։ Կրոնքի կաղափարախոսությունը միշտ ներգային։
çorot getme. Ayo, polorun al güzel çeşkreyip batmışım kredi. Yerpemen agan adres, yerpemen voçagan adres. Polor gibi olas. Payt, eski mi daha bütünü garap. Payt, polorun al batmışım kudan kragan ne garatir. Kragan, Ver çabet verçin getma, pageli araç. Poloro nao gok tvin peranatsiya yunyare. Nuni zakatam kerosa, yepor gbatme krikori çarçarantnera, ripsi byants kuyser un batmutyuna, haytni e vor gok tvin peranatsi batmutyunere. Ambayman adov kırbat çedi. Ինչպես որ ղազարը կամ երիշեն կոկտովին մարտիրոլոգեն, չէ՞, բգայապանական քրագանություն են, կամ Մովսեսը կոկտովի առաստելները։ Այսինքն, որոշ չափով հակառակ քիրի հաղթանակին կատապին չկրված քրագան, չկրված խոսքերը, պատմությունները ներգա են կրվածին ետևը։ Հետևաբար կարելի չէ ասել, որ այս շրջանին պատմիչները ականջ չունեին, այսինքն այո կլսեին, իրենց լսածը նա լսեմ ընկրած է, իսկ լսվածը կրված չէ։ Եվ երբեմն անշուշտ իրենք չեն ասել, որ Adam poloro kabartmen. Pati kore nasiyen do derder ki sebo asika kiner kabartmen. Yer yes tekrar. Tam barab ner kabartmen. Pati antara bez poloro nal doktor bin. Şama nagaj peranatsi badum ner. Vorov adika de tablaya ye grov tahpür. Ուրեմն եթե բացիչները չլայնին, մենք այդ օբյեկտը չունենանք կամ շուշ բացը։ Որոնք վերջացուցին 5-րդ տարու այս պատմությունը, կալանքան կանգնենք հաջորդ շրջանին, 6-ն 9-րդ տարը։ Առաջին շրջան ուրեմն 5-րդն է, 2-րդ շրջանը 6-ն 9-րդ, Երրորդ շրջանը ինեն 11. Եղա, ուրեմն քեզի եղեք, այժմ ուզամ, որ ասիկ եք